Նինոս Մինդայի շրջանի Մեծ Խանչալի գյուղում տեղի բնակչության համընդհանուր համաձայնությամբ որոշվեց ջրահեռացման ճրագից անցկացնել։ Ծրագրված աշխատանքներ ընթացան գյուղական ծրագրի շրջանակներում, որի համար պայմանագիր կնքվեց Ռաֆիկ Էլոյանի հետ։ Հատկացված 20,000 լարի գումարով աշխատանքները տարվեցին ինչպես հարկն էր և այժմ մոտենում են ավարտին։ Շատ կարևոր է դիգում պարտյոր։ Ղեկավարությունը ինքնուրույն ճիշտ անուշադիր չէ, բայց մենացածն ինչի համար է պետք է դիք հասկանալ, չամուր չի լելի, համ է գեղեցկություն է։ Դե ինչպես գիտեք, արդեն լրիվ ասֆալտապատվեց գյուղը, մեծ Խանչալի կատնադուր տանող ճանապարհը, և այնտեղ լրիվությամբ ջրահեռացման կանալները կան, մնացել էր մենակ այս մեր գյուղի ցենտրալնի մասը։ Ճիշտ է, չի բավականացնում, գյուղական ծրագրով ենք սա կատարել մենք, շարունակությունը ձգտենք կոր, մյուս տարի անպայման կատարենք, մինչև վերջ հասնենք իրենց նպատակին։ Տարված աշխատանքները նորմալ են, այստեղ մի քիչ խոշն դոտ կա, այստեղ հանդիպել ենք շատ մեծ քարերի, այդ պատճառով մի քանի օր կարող է հետաձգվի աշխատանքը։ Առաջնահերթ կարևորելով որակի ապահովումը վերահսկողության ծառայության պետ Արթուր Շիրինյանը խոսեց բարձրորակ և անթերի կատարված աշխատանքների մասին։ Միաժամանակ մենք շրջած կատարեցինք Մեծ Խանչալի գյուղ, որտեղ ստուգեցինք գյուղական ծրագրով, գյուղի օգնության ծրագրով կատարված աշխատանքը, 20,000 լարի հրաժողությունը, աշխատանքը վերջացած էր, անգամ Ռաֆիկ Էլոյանի կողմից կատարվել էր ավելի աշխատանքներ, իհարկե մենք աշխատանք ընդունում ենք այն մասով, որը համապատասխանում էր մեր նախագծին, իսկ մնացած արդեն շնորհակալություն, որ ինքը ավելի աշխատանք էր կատարել։ Ջրահեռացման գծերի բացակայության պատճառով Գարնան Հորդարատ անձրևներից գյուղի ճանապարհները դառնում են անանցանելի։ Այժմ այս խնդիրը Մեծ Խանչալի գյուղում կարելի է համարել վերջնականորեն լուծված։